Սիրելի հայրենակիցներ, ես ներողություն եմ խնդրում ձեզնից, վերջին շաբաթների ընթացքում ձեզ հետ հանդիպումների ժամանակ այն խնդիրները եւ այն հարցերը, որոնք որ դուք բարձրաձայնել եք, ես խոստացել եմ, որ արժե ամբիոնից պիտի այդ խնդիրների մասին խոսել, բայց երևի այդ առիթը կօգտագործեմ վաղվա իմ ելույթի ընթացքում այն ձեր կուտակված խնդիրները, այն խնդիրները, որոնք որ մենք միասին իրար հետ զրուցել ենք այդ թեմաների շուրջ, բայց չեմ կարող մի քանի հարց չուղղել իշխող խմբակցության ներկայացուցիչներին եւ առաջին իմ հարցը ձեզ է, պարոն Արշակյան։ Պարոն Արշակյան, դուք դատական նիստերի մասնակցել եք հեռախոսների թեմայով։ Ձեր գործընկերները այստեղ հեռախոսի թեմայից էին խոսում, ասում էին, որ ինչ-ինչ փոխկապակցվածություն կա, եւ եթե չեմ սխալվում, առաջին թեման եւ առաջին, այսպես ասած, այս խոսույթը դաշտ նետողներից մեկը դուք եք եղել։ Ճիշտ է։ Հուսով եմ առիթը կընձեռնվի ձեզ պատասխանելու։ Ինչ կա այդ դատական գործից։ Այդ դատական գործի մասին միգուցե դուք ստեղ խոսեք, որ այդ դատական գործում պարտվել եք։ Եվ ձեր գործընկերներին ընդհանրապես պետք էր ասել, որ կար դատական գործ, եթե չեմ սխալվում, այդ դատական գործում դուք պարտվել եք։ Եթե չի եղել, խնդրում եմ եկեք եւ հերքեք, բայց այստեղ խնդիր չկա։ Բայց ես ուզում եմ նաեւ մի երկու հարցի անդրադառնալ այդ կոնտեքստում։ Հերիքա գաք այս ամբիոնից, մուննատ գաք, մեր ժողովրդի վրա, ընդդիմության վրա, բարեվարկության կանոններ եք, չէ՞, իբր թե հաստատել։ Ուր է ձեր բարեվարկությունը։ Ձեր բարեվարկությունը չտեսանք։ Ամբողջությամբ մաղձ, թույն, թարախ, խոսելու ոչ ու ձև չունեցող, ամեն անգամ գալ ստեղ, անբախ զամբախ խոսել, այս ամբիոն օգտագործել, թիրախավորել մեր հայրենակիցներին։ Դուք մոռացել եք, ինչ խոսույթով եք հանդես գալի արցախցի մեր քուր եղբայրների նկատմամբ։ Ձեզ աջակցող մարդիկ ինչ բառապաշարով են հանդես գալիս եւ դուք էլ այս վերջի շրջանում մետրոյում հայտնի իրադարձությունները հաշվի առնելով գնացել եք ձեր եւ մեր հայրենակիցների հետ հանդիպման, մատ եք թափ տալիս, բա ուր է ձեր բարեվարկության կանոնները։ Մարդկանց թիրախավորում եք, բա ուր է ձեր բարեվարկության կանոնները։ Ներազգային պառակտում եք մտցնում, բա ուր է ձեր բարեվարկության կանոնները։ Ինչի՞ չեք հետևում ձեր բարեվարկության կանոններին։ Թե գիտեք ինչ բերաններից եք գալիս, է պետք է ասեք եւ պատասխանը չստանաք։ Մանկահասակ երեխան կողքը այդ աղջկան ինչ խոսույթ ասես, ինչ բառ ասես ասում էիք։ Փախած, Էլիեսի ինչ Շուշի հատրու դեօկուպացիայով էիք մեր ժողովրդին խափում մոլորեցնում։ Հետո էթնիկ զտման ցեղասպանության փաստը, ակնհայտ փաստը, որը նաև ձեր ներկայացուցիչներն էին փաստում, բացվեց, որ Արցախում էթնիկ զտում ցեղասպանություններ չի եղել։ Հետո ասեցիք բռնի տեղահանված։ Հետո դուրս եկավ, չէ, այս մարդիկ բռնի տեղահանված չեն։ Այս մարդիկ փախած են։ Ձեր բառապաշարով։ 9 ամիս շարունակ Արցախցի մեր քույր եղբայրները սովի մատնված, մազապուրց ընտեղից եկել են, ինչա, պետք է ցեղասպանվեին, պետք է էթնիկ զտման ենթարկվեին ձեզ կիրթ ու կառուցողական Ալիևի կողմից։ Բայց ճար չեն ունեցել են մարդիկ, որտե պետք է գնային Հայաստանը իրենց հայրենիքը չի, թե էլ Հայաստանը իրենց հայրենիքը չի ձեզ։ Բա ում հայրենիքն է, թե իրանցը չի։ Չէ, հիմա արդեն իրար հերթ չտալով, մեկը մյուսից առաջ ընկնելով, թիրախավորում եք եւ ձեր կողմնակիցների կողմից այդ թիրախավորումը կա։ Մի հատ ներողություն եք խնդրում, հաջորդ վարքյանին ձեր սիվիկներով ու եսիմ ինչերով ինչ ասես, որ չեք գրում։ Այդ մարդկանց հասցեին։
Արցախի լեգենդար հրամանատար Մերուժան կներեք Մոսյանի աղջկան, մարտական խաչ առաջին աստիճանի ասպետ, որ ամբողջ իր կյանքն ու գործունեությունը նվիրաբերել է Արցախին։ Չէ, ձեր նման է կռվել, որ ապրիլյան պատերազմին մայիսին եք մասնակցում։ Էդ է ձեր կռվելը։ Ու հերիք է ներազգային պառակտում մտցնեք։ Հիմի արցախցիներին կպրծնեք, մեկ էլ սյունեցիներին կսկսեք, շիրակցիներին կսկսեք։ Թե դուք կարաք այդ ներազգային պառակտումը մտցնեք ու քրեական պատասխանատվության չենթարկվեք։ Ես օգտվելով ամբիոնից եւս մեկ անգամ կրկնում եմ, որևէ տարածաշրջանով պայմանավորված մեր հայրենակիցներին թիրախավորումը կլինի ընդդիմությունից, կլինի իշխանությունից, կլինի չգիտեմ որտեղից։ Պետք է քրեորեն պատժվի։ Այն մարդիկ տեսանք ձեզ ով են էլի դիմավորում, աշտարակում, այն որ ասեն բայրակթարներ կուտակ։ Այն հայտնի մի ոչնչություն կա, բլոգերա եսիմ ինչա, ձեր կողմնակից, որ ինչ ասես չէր թիրախավորում արցախցիներին, ինչ ասես որ չէր ասում, մեր ու մանուկ կոտորվեք, այս անեք, այն անեք, դե տեսնում եք էլի ձեր աջակիցները որոնք են, որ պիտի գար ձեզ դիմավորելու, պիտի ասեք հլա մի հատ հեռացից տեղից, հլա կորիր մի հատ չքվիրս տեղից, չէ, մի հատ էլ բանեք, քարտեզն եք փակցնում, մի հատ էլ շնորհակալություն եք հայտնում, ինչի համար եք շնորհակալություն հայտնում, այդ մարդը պիտի լինի քրեակատարողական հիմնարկում, ոչ թե գար ձեզ դիմավորել, մի հատ էլ ռևերանսներ աներ, այդ նույն մարդիկ են, նույն ջանասիրությամբ ու նույն եռանդով, որ թիրախավորում էին, ջարդում էին մայրաթորի դռները, հաղորդում եմ ներկայացել ոստիկանություն, ոստիկանապետի ներկայությամբ, ասել եմ ես մարդիկ, բարձրացել են խոյակի վրա, ամենալկտի բառապաշարով հանդես են գալիս, քիչ չի, մեզ համար համբյուրելի, մայրաթորի դուռը ջարդում են, այս մարդուն կարգի հրավիրող կա թե չկա, այս մարդը վրա քրեական գործ կա թե չկա, բայց չէ, մերոնց ամեն ինչ, այն որ մեզ ընդդիմադիր է, ինչ գործ ունի ազատության մեջ, ընդդիմադիրը կարա ազատության մեջ ման գա, լայքի համար եք գործից ազատում մարդկանց, մի հատ անշարժ նկարին լայք դնելու համար եք խոսում եք դեմոկրատիայի, ժողովրդավարությունից, վախի մթնոլորտ եք ստեղծել ամբողջ Հայաստանում, մեկի վրա կարող է քրեական գործ կարեք, մի 10 տարի քրեական գործը գնում է, կլինի յուրային թե ընդդիմադիր, կապ չունի, այդ յուրային վրա էլ է քրեական գործ կարում, որ հանկարծ չհամարձակվի, գերագույնին մի բան ասի, կամ հակառակվի, կամ հակառակը ասի, հետա ձեր արդարադատությունը, պետք է քրեական գործը ջրվի, խնդիր չկա, կջրվի, պրոբլեմ չկա, քի օլիգարխ չկա ձեր շարքերում նստած, կամ օլիգարխներ չեն եղել ձեր շարքում, ինչքան օլիգարխ կա, գլխարկը փոխել են, ասել ապյաց վլաստ մինյայցը, կեցե նոր իշխանությունները, բայց որ տպավորություն չստեղծվի, որ մենք չենք խոսացել, չենք ասել, չենք հետ երևույթների մասին բազմիցս ասել ենք, մեզ ճանաչողների գնացեք հարցեք, պայքարել ենք թե չենք պայքարել, ասել ենք թե չենք ասել, ինչա չենք ասում, որ են միջև ձեր իշխանության գալը հրաշք է եղել, լավ է եղել, արդարությունը ծփացել է, չէ, երբեք էլ չենք ասել այս ամբիոնից, որովհետև ինքնախաբեությամբ չենք սպաղվում, 18 թվականին եղել է, որ փոփոխություններ են մարդիկ ուզել, տասնյակ հազարավոր մեր հայրենակիցներ փոփոխություններ են ուզել, բայց կներեք էլի, այդ բառապաշարը անընդունել է ազգային ժողովում, եթե մեկի ընտանիքի անդամի կապ չունի իշխանական կարող է պատգամավոր լինի, իշխանական ներկայացուցիչ լինի իր ընտանիքի անդամների տարբեր քրեական գործերի մեջ, ես մտնելու ցանկությունը չունեմ, եւ չեմ էլ ասում, որ ձեր ընտանիքի անդամները լափամանից օգտվում են, թալանում են, կերել են, էս են արել, չեմ ասում, որովհետեւ դատարանը պիտի որոշի, ով որ մեղավոր է, ով որ օգտվել է, թողնել պատիժ կրի, բայց չի կարելի մտնել ընտանիքներ, չի կարելի, սա պիտի կանոն լինի, տարբեր մամուլում տարբեր
առիթներով տարբեր մարդկանց ընտանիքների հետ կապ, այդ թվում նաև իշխանական, տարբեր վերջացնում եմ, կներեք, 2 րոպե։ 2 րոպե չի, շատ կարճ ամփոփեմ խոսքս։ Տարբեր բաներ կա, բայց կներեք, մեզ էլի թույլ չենք տալիս այդ, որովհետև կրկնում եմ, կա անմեղության կանխավարկած, եւ այդ անմեղության կանխավարկածը պետք է հարգվի, եւ վերջին նախադասությունս կապ չունի իշխանականա թե ընդդիմադիրա։ Եթե երկրից, բյուջեից, մեր հայրենակիցներից փողա կերեն, պետք է պատասխան տա։ Բայց չպետք է լինենք, որ մեզ ամեն ինչ կարելի է, մնացածին բաց ու դատաստան։